նախաձեռնությունների կենտրոնի կողմից կազմակերպված հերթական փորձագիտական քննարկմանը մասնակցելու համար։ Մեր նախորդ հանդիպմանը, մարտի 10-ին, մենք քննարկեցինք, թե ինչպես է ապատեղեկատվությունը դարձել նոր նորմալ, հատկապես անդրադառնալով Հայաստանի համար ձեռնատու ռազմավարական կողմնորոշումներին և ընտրանքներին։ Ցավալի է, բայց հաճախ քաղաքական կոչվող ուժերը տարիներ շարունակ, ելնելով իրենց նեղ խմբակային շահերից, մոլորեցրել և մանիպուլացրել են հայ հանրությունը։ Այսօր անդրադառնում ենք ևս մեկ բախտորոշ նշանակություն ունեցող թեմայի։ Վերջին շրջանում այդ թեման հաճախ է օգտագործվել որպես քարոզչության գործիք՝ հայությանը ճնշելու, վախեցնելու, մոլորեցնելու և նրա ինքնագիտակցությանը խաթարելու նպատակով։ Խոսքն այն նպատակային փորձերի մասին է, որոնք ուղղված են հայկական պատմամշակութային ժառանգությունը արժեզրկել ու աղավաղել, այսպիսով փորձելով վերացնել ազգային շարունակականության ամենակարևոր երաշխիքներից մեկը և քողարկված կեղծ խաղաղության օրակարգի ներքո, ներողություն, վտանգել մեր երկրի ինքնիշխանությունն ու անկախությունը։ Պատմությունից, լեզվից և մշակույթից կտրված ժողովուրդը կորցնում է իր գենետիկ ինքնությունը և դառնում է խիստ խոցելի թե՛ ներսից այլասերվելու և քայքայվելու, և թե՛ դրսից կառավարվելու տեսանկյունից։ Հայկականությունը բնութագրող առանձնահատկությունները ոչ թե անցյալի հուշարձաններ են, այլ հայ մարդու կենսականության, լիարժեք ապրելու և առավելագույնս արտահայտվելու հենարան։ Հայությունը կարողացել է վերապրել դարերի հալածանքները, ցեղասպանությունը և հայրենազրկումը, այդ թվում շնորհիվ իր հավատարմությանը մշակույթին, լեզվին և դավանանքին։ Մեր մեծերը կարողացել են պահպանել հայ ազգի ինքնությունը նույնիսկ ամենադժնդակ և ծանր ժամանակներում։ Աշխարհում կան բազմաթիվ օրինակներ, երբ ինքնության հենքով դիմակայությունը մարտահրավերներին փրկել է տարբեր ազգերին ոչնչացումից։ Հիմա կանդրադառնամ, որպես օրինակ բերեմ մի քանիսը։ Ավելի քան 120 տարի օտար տիրապետության պայմաններում լեհ ազգը պահպանեց իր ինքնությունը լեզվի, մշակույթի և կաթոլիկ եկեղեցու միջոցով։ Հարյուրամյակներ կրելով օսմանյան լծի տակ, հույները կարողացան պահպանել լեզուն, ավանդույթները և փիլիսոփայական ժառանգությունը իրենց հայրենասիրության և ուղղափառ եկեղեցու շնորհիվ։ Ներքին խժբժությունների և օտար ներխուժումների պայմաններում գրավոր համակարգի միասնականության և պատմական հիշողության միջոցով Չինաստանն ու Հարավային Կորեան պահպանեցին իրենց հնագույն քաղաքակրթությունները, վերածնելով ազգային հոգին։ Վերոհիշյալ օրինակները ցույց են տալիս, որ ազգերի պահպանումը և զարգացումը ապահովում է ոչ միայն ռազմավարական և տնտեսական զորությամբ, այլև ժողովուրդների ինքնությամբ։ Լեզուն, դավանանքը, մշակույթն ու ավանդույթները նման են ազգի ԴՆԹ-ի, որի միջոցով ինքնությունը փոխանցվում է սերունդ առ սերունդ։ Այսօր, երբ փորձեր են արվում ձևախեղել հայոց պատմությունը և մոռացության տալ խորհրդանիշները, Արարատից մինչև Ավարայր և Արագած, Արցախ, ինչպես նաև ուրանալ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման և դրանից բխող պահանջատիրության հարցից, դրանք խարխլում են մեր ժողովրդի հիմնասյուները։ Սա պարզապես վատ կառավարում չէ։ Սա գոյաբանական վտանգ է մեր ապագայի և գալիք սերունդների համար։ Մեր այսօրվա առաջին բանախոսը պրոֆեսոր Աշոտ Ոսկանյանը քննարկի այս միտումների խորքային դրդապատճառներն ու այն փիլիսոփայական ազդեցությունը, որ ունեն ինքնության խաթարմանը միտված քաղաքականությունները։ Թույլ տվեք անդրադառնալ ևս մեկ կարևոր խնդրի՝ Սփյուռքի անտեսման, օտարման ու Հայաստան-Սփյուռք կապի խորացող ճեղքին։ Մի կապ, որը ժամանակին Հայաստանի զգալի ներուժն էր, բայց այժմ մոռացության է մատնվել և հանգցրել հիասթափության։ Արցախի կորուստը, որպես համահայկական արժեք, նպաստեց կապը խզելու Սփյուռքի և հայրենիքի միջև։ Սփյուռքի միջոցների, այդ թվում հանգանակությունների ոչ արդյունավետ օգտագործումը խորացրեց ճեղքը։ Այստեղ բավական է հիշել, թե ինչպես 44-օրյա պատերազմում պարտության պատասխանատու պաշտոնյաներին պարգևավճարներ հատկացվեցին Սփյուռքից հավաքված գումարներից։ Կապիտուլյացիայից հետո նույն իշխանությունների վերընտրությունը եղավ այդ ամենի դաժան ամփոփումը։ Հայաստանի վերածնման համար անհրաժեշտ է Սփյուռք-հայրենիք համադրում ու համագործակցությունը և ոչ թե խորհրդանշական մակարդակով, այլ իրական մասնակցային ներդրման և վստահության հիման վրա։ Մեր երկրորդ բանախոսը իմ սիրելի բարեկամ ու մեծ հայրենասեր պրոֆեսոր Ֆրանկ Վրան Զերունյանը կանդրադառնա այս կարևոր խնդրին։ Նա կխոսի այն մասին, թե ինչպես կարող ենք հաղթահարել մեր երկրում արհեստականորեն սերմացված անվստահությունը Սփյուռքի նկատմամբ և ինչպես պետք է կառուցենք վստահության կամուրջները, համահայկական ներուժը ուղղելով մեր ընդհանուր հայրենիքի վերականգնման ու պաշտպանությանը։ Շնորհակալություն։